Սահմանադրությունը էական պահանջ է եւ ինչպես տեսնում ենք, սա ուղղակի զուգորդվում է Ադրբեջանի պահանջների հետ, այսինքն ասում են, այս թուղթը այդքան որ խնդրել աղաչել եք, այս թուղթը լավ կտանք, բայց դրանից առաջ դու պետքա փոխես սահմանադրությունը կամ պետքա հանձնառություն քեզ վրա վերցնես, որ փաստաթուղթը ստորագրելուց առաջ կամ անմիջապես հետո կամ զուգահեռ պետքա տեղի ունենա սահմանադրության փոփոխություն, նոր սահմանադրության ընդունում։ Բայց ես ուզում եմ մեզ լսողներն էլ իմանան, որ այս սահմանադրության պահանջը վերջին պահանջը չէ։ Այսինքն այս բոլոր հիմա որ թվարկեցինք, այս բոլոր պահանջները 5 տարի բանակցել են ու բավարարել են միայն Ադրբեջանի պահանջները։ Այսինքն մեր երկրից նույնիսկ եթե մարդ չլիներ բանակցությունների սեղանին, արդյունքը այս փաստաթուղթն էր լինելու։ Այսինքն ոչ մի բան չեն արել, վերել են ասում են սա խաղաղության պայմանագիր է։ Բա դու սեղանի շուրջ նստած մի կետ գոնե մեզ համար ձեռնտու մի կետ չկարողանաս ստանալ, չկարողանաս ձեռք բերել։